Aslı Atvaka. Diyeceğim Satun. Yasnunis porcelem inkras malinel. Որոյդ է երբեք չեմ ներել ինձ կապարվածի համար, երբեք փորձել ես իգնասպան մելա, են բանից հետո երբ սեպական զավակիտ ես սպանել, հա? Հարածդ մեծ բան չի, Հայք, ամենայն դեպս ես քո փոխարեն այդպես չէի անի, ես իգնասպան կլինեի. Ես քո մասին չեմ խոսում, ես խոսում եմ Դավիթի մասին, որ իրեն ծնողները համարում Արշակին ու Շուշանին։ Իսկ ես իմ մասին եմ խոսում, իմ մասին, իմ ապրումների մասին, ու չի կարելի մոր հետ այդքան դաժանվել, ոնց որ ինձ հետ եմ վարվել։ Իտապայց որ հիշում եմ, միչև Դավիթի մասին իմանալու, դու այդքան էլ չէ իրան հանգստանում որդուդ համար։ Ես հեշտ ես ասում կորցրել եմ, ոնց որտեղ իդը։ Չգիտեմ, այդ անհավանական պատմությունը, ինչպես ամբողջ, ինչպես ամեն բան իմ կյանքում։ Դու սիրում ես նրան։ Չգիտեմ, ես երբեք ինձ մայր չեմ զգացել, նույնիսկ այն ժամանակ, երբ այդ երեխային կրում էի կրծքիս տակ։ Դու կարծում ես քեզ ոչ ճշմարտություն ասել եմ, հա՞, դու այդպես ես կարծում, հա՞, որ ամեն ինչ գիտես, ես քեզ ամեն ինչ պատմել եմ, սխալվում ես, հասկանում ես, սխալվում ես, ես ինձ բոլորին, ես բոլորին ուզում էի համոզել, որ այդ երեխան ինձ պետք չի, բայց ամեն ինչ այդպես չի, լղիվ հակառակնա Մարի, ես սիրում եմ այդ երեխայի, հասկանում ես, ես սիրում եմ իմ որդու։ Կներես Իդա, բայց մենք ոչ թե Դավիթի մասին ենք խոսում, այլ միայն քո եսի, ինձ թույլ չի տալիս հավատալ, որ դու քո իրական զգացմունքներն ես ինձ ասում։ Դանիելի իմ երեխանով ինձ հետ ապրել, ինձ հետ, իմ ու Հայկի հետ, ես Հայկը ու Դանիելը, մեզ հետ ապրելու։ Ճիշտ են ասում էլ է, երկրագունդը կլորա, դեր որտեղից որտեղ, ինչի համար պտի Արշակը գնար, ու այդ Հայկին հանդիպեր։ Իսկ Իդան էլ Մարի ամուսնու հորաքույրը դուրս գար, ինչ անեմ, շատ եմ վախենում, բայց Իդա ինչ եմ կարող արգելել մեր տուն գալ, Մարին դրա հետ շատ է կապված։ Ja, երեխեք ջան, եկաք։ Հա, մամ ջան։ Իսկան շուտ։ Բա ինչի անժել անդրամադիր։ Անդրամադիր չեմ, ուղղակի հոգնել եմ, գնեմ պարկեմ։ Գնա։ Ինչի եք այսպես շուտ եկել։ Մամ ջան, Լևոնիկը զանգեց, ասաց, որ իրանք տանը չեն լինելու, դրա համար էլ տուն եկանք։
Բանսելն ինչի է անտրամադիր։ Չգիտեմ, հենց տանից դուրս եկանք, ինքը էլի սենց էր։ Դե ապրես տղա ջան։ Բայց ինչի՞ մա։ Բայց դու տեսնում ես, այն երեխին վատ է, տրամադրություն չունի, հանգիստ պատմում ես։ Բայց ես ինչ անեմ, մա։ Հետը խոսեր։ Բայց ինչի՞ դու չես խոսում, որ։ Ես միշտ էլ խոսում եմ, եղբայրն ես։ Քրոջդ հետ գնա խոսիր։ Լավ, հիմա կգնամ կխոսեմ։ Ես Մարիի շարֆը չի։ Չէ, Մարին է, չէ։ Մամ, ես շարֆը ես կտանամ կտամ Մարին, հետո նոր կգնամ իմ սենյակ։ Մարին թողել է, որ լվանամ, դու գնա, գնա Անժելի մոտ։ Մարիի մոտ չմտնես, գնա ուղիղ Անժելի մոտ։ Լավ։ Դինը մտնելու նայել իմ երեսին ու այդքան բան ասել, մի մարդու, որը կրակների միջից փրկել է քո երեխու։ Իսկին չէ, ինչ եմ ասում։ Չէ, Դավիթը իմ երեխեն է, իմ երեխեն է, քոնը չի։ Նել, ինձ հեշտ չի տրվել, Հայք, բայց ես կյանքում իմ երեխում դες բառեր չեմ ասել։ Ես Դավիթին չեմ ասել, որ սիրում եմ իրան, Հայք, բայց Դավիթը հետ գիտի, որ սիրում եմ։ Դավիթը նույնիսկ իմ ապտակից գիտի, որ ես իրան սիրում եմ։ Իսկ դու հիմա կանդել ասում ես, սիրում եմ։ Ես ոչ ոք չի հավատ, Հայք, ոչ ոք չի հավատ, առավել ևս Դավիթ։ Պետք չի ինձ հետ այդպես հարվել, հա։ Արժ, պետք չի։ Եպիսի տպավորություն է կարծես, թե ես կես ամենա վերջինի սարի կանանի, ես չնայած այդպես էլ կա, ես ամենա վերջինի սարի կանեմ, բայց ես երբեք չէի անի այդ բանը, եթե իմանայի, որ Դանիելիս կկործնեմ, երբեք, հասկանում ես, երբեք։ Կյանքը եթեներով չի կառուցվում, կյանքը եթեների վրա չի կառուցվում, Հայք, դու կորցրել ես քո որդուն, ես գտել եմ իմին։ Ինչ ես ուզում ասել, ուզում ես ասել, որ թույլ չես տա, հա, որ ես շփվեմ Դավիթի հետ, հա։ Շփվես Դավիթի հետ, Հայք, ահար քո ինչին ա պետք էդ։ Արդեն ասեցի։ Ահա, ճիշտ ասեցիր, ասեցիր, որ սիրում ես, ոնց էի մոռացել։ Thank you.
լսի սիրո շոք։ Չէ, Հայկ։ Էդ դու ինձ լսիր։ Հայկ, ես բավական ժամանակ գիտեմ, որ Դավիթը քո որդին է։ Գիտեմ։ Ու չեմ պատրաստվում Դավիթին քեզ տալ։ Դու Դավիթի հայրը լինելու իրավունքը չունես։ Դավիթի հայրը ես եմ, Հայկ։ Ես Դավիթի հիմնա։ Ես երեկվանից նրա զանգին եմ սպասում։ Այժմ չգիտես, որ մեծերը այդպես բաների ուշադրություն չեն դարձնում։ Բայց քերս գիտի չէ, որ ես իրան սպասում եմ։ Հա, Անժել, հաստատ գիտի։ Ու նոր տարին դեռ նոր է սկսվել, հաստատ կզանգի քերիդ։ Դու դից ես մտածում։ Հա, հանգիստ եղեր, հաստատ կզանգի, հաստատ, ես համոզված եմ։ Դավիթ, ասա Անժել։ Դավիթ, խնդրում եմ, մամային ու պապային ոչ մի բան չասես։ Ես չեմ ուզում, որ իրանք իմանան, որ ես նեղվել եմ քերս չզանգելու պատճառով։ Հա, Անժել ջան, հանգիստ եղեր, չեմ ասի, բայց մի պայմանով։ Ի՞նչ պայման։ Անժել, ուրեմն պետքա տրամադրությունը բարձր պահես, ու հիմա պետքա գնաս խոհանոց ու իմ համար մամային նոր թխած Կիևյան տորթից բերես խորհուրդը։ Լավ, կգնամ։ Անժել, չմոռանաս քեզ էլ բերես։ Ոչ մի դեպք։ Դու առանց խղճի խայթի ինձ մեղադրում ես, հա՞։ Առանց խղճի խայթի գուցե գտնում ես, որ ես Դանիելին արժանի չեմ։ Դե ես քեզ չեմ մեղադրում, ուղղակի դու քո անձի մասին խոսելուց բացի ոչ մի բանի մասին էլ չես խոսում։ Այ, շատ հետաքրքիր է, հա՞, շարունակի, այսինքն քեզ ընդհանրապես չի հետաքրքրում, դե Դավիթը ինչ կսկա, երբ որ իմանա ողջ ճշմարտությունը։ Դավիթը դեռ երեխա է ու շատ բան չի հասկանում։ Դավիթը խելացի երեխա է։ Ես էլ շատ շնորհակալ եմ Շուշանին, Արշակին, որ շատ խելացի երեխա են դասյարակել։ Ես չեմ կարողանում հավատալ, որ դու ես այդ ամեն ինչ ինձ ասում։ Գիտես ինչ, ինձ կյանքը շատ է հարվածել, ես սրանց հետո թույլ չեմ տալու, վերջ։ Կյանքը քեզ հարված էր, բա Դավիթին։ Ինչի Դավիթի մասին չես մտածում։ Ինչի ես ուզում, որ նույն կյանքը եւս մեկ անգամ հարվածի Դավիթին։ Չես հասկանում, որ զապես ոչ մի բան չես հասկանում, մի վիճակի չես ինձ հասկանում։ Քեզ հայ վիճակի չեմ հասկանալ, բայց բան շատ լավ եմ հասկանում, անկախ նրանից, թե դու ինչքան ես տանջվել։ Չնայած գիտեմ, որ դու մեկ անգամ չի, որ հիշել ես որդուդ մասին։ Անկախ նրանից, դու հիմա իրավունք չունես ոչ մի բան պատմել Դավիթին, չունես։ Միևնույնը, Դավիթը երբ էլ իմանա հոգեկան ցնցում է ունենալու, ինչքան շուտ ենքան լավ, ինչքան շուտ ենքան լավ, ինչքան շուտ ենքան լավ։ Ցնդելու բանը, ոնց կար այդ Վարդան կոչվածի բախտը այսքան բերի։ Շուտ լուրջ եմ ասում, ես էլ բան չեմ հասկանում,